Est-ce que je vais en amasser te Hüseyin Koreyayum, Suriyayum kam Afganistanum inchpisinen karkavorumnere miqutsayan tegel khortanum leradrogner azad chen lusabanelu amen inch or tegen en khortani gonen isteri dahlichum բայց նույն ես կարող եմ վստահությամբ ասել, որ նույնիսկ կիսա ժողովրդավարական բոլոր երկրներում օրենսդիր մարմնում տեղի ունեցողը լուսաբանվում է ազատ լրատվամիջոցների կողմից, անազատ լրատվամիջոցների կողմից, լավ լրատվամիջոցների կողմից, վատ լրատվամիջոցների կողմից, բայց լուսաբանվում է։ Ինչ տեղի ունեցավ Հայաստանում, Հայաստանում փորձ արվեց առավելագույնս փակել, սահմանափակել խորհրդարանում տեղի ունեցողը և հանրության աչքերից հեռու պահել։ Այս առումով ինչ որ նույնիսկ կարելի ասել իրավիճակի վրա ազդեց և ոնց որ թե հետ ենք անում հայտ որոշումից ազդեց այն, որ պատգամավորներն էին արդեն լայվ մտնում, ընդդիմադիր պատգամավորներն էին լայվ մտնում և հանրությունը միևնույն է տեսնում էր և իշխանությունները հասկացան, որ դե լավ, եթե միևնույնն է տեսնում է անիմաստ տեղը հանցագործություններ չգործենք և լրագրողների գործունեությունը չսահմանափակենք։ Այս դեպքերի հետ կապված մենք ներկայացրել ենք հանցագործության մասին, ես արդեն հաշիվը կորցրել եմ, ինձ թվում է 3 կամ 4 հանցագործության մասին 4 հաղորդում, մեկը վերաբերվում է օգոստոսի 10-ին, երկուսը վերաբերվում են օգոստոսի 24-ին, մասնավորապես օգոստոսի 24-ի մասով մեկ օթյակում տեղի ունեցածը, մյուսը ազգային ժողովի պատգամավոր, ես հիմա անունը չեմ հիշի, բայց ոնց հասկացա ինքը տենց բռնությունների մեծ սիրահար է, Վահե Ղալումյանի կողմից լրագրողների նկատմամբ բռնություն գործադրելու և մեկն էլ օթյակի հետ կապված և վերջին հաղորդում հանցագործության մասին վերաբերվում է 3 տեղի ունեցածին, երբ ևս լրագրողներին ուղղակի ուժով դուրս շպրտեցին օթյակից, թողնելով ինձ լրագրողները այս բորակման համար, բայց այլ կերպ դա հնարավոր չի բնթագրել, լրագրող ես 3 օրվա վերջում այցելեցի խորհրդարան և լրագրողների վրա երևում էին բռնության հետքերը, ես երբեք չէի պատկերացնի, որ Հայաստանի խորհրդարանում անվտանգության աշխատակիցները լրագրողների նկատմամբ կարող են զանգվածային բռնությունների գործադրել։ Ամենայն ազնվությամբ չէի պատկերացնի, Լևոն Տեր-Պետրոսյանի, Քոչ Հարյանի, Սերժ Սարգսյանի, երբեք չէի պատկերացնի, ճիշտն ասած երևի մի շաբաթ առաջ էլ չէի պատկերացնի, հա, որ նման բան հնարավոր է, որ տեղի ունենա Հայաստանում։ Իհարկե խոսել նրա մասին, թե ժողովրդավարության հետ որևիցե աղերս չունեցող պրոցես է սա, և սա պրոցես է, բայց ցավալին այն է, որ իշխանության ներկայացուցիչները հավատացած են, որ ինչ որ տեղի ունենում ամեն ժողովրդավարականը մի պարզ պատճառով, որ իրենք ընտրվել են, եթե իրենք ընտրվել են չկեղծված ընտրություններով, ուրեմն ամեն ինչ ժողովրդավարական է, հա, մի քիչ կոշտ օրինակ բերեմ, և ծայրահեղացնող իհարկե օրինակ, բայց Հյուսիսային Կորեայում էլ իշխանությունները ընտրվում են, Սովետ Միության իշխանություններն էլ էին իմիջիայլուց ընտրվում, տեխնիկապես գոնե, և այդ ընտրությունները տենց չեն կեղծվում, կեղծվելու կարիք չունեին, և ոչ էլ Հյուսիսային Կորեայում է ինչ-որ մեկ ընտրություն կեղծում։ Եվ գիտեք ստեղ շատ թույլ է այն ընկալումը, եթե առհասարակ կա, որ ժողովրդավարությունը միայն դա չէ, որ ժողովրդավարությունը բազմակոմպոնենտ է և այդ կոմպոնենտներից մեկը խոսքի ազատությունն է, տեղեկատվություն ստանալու ազատությունն է, մենք նաև գլոբալ առումով տեսնում ենք իշխանության թափանցիկության շատ ուժեղ սղաչ, համեմատենք 18 թվականի հետհեղափոխական առաջի ամիսների հետ, թե ինչքան էր իշխանությունը շփվում հանրության հետ, ինչքան էր հաշվետվողական իշխանությունը իր բոլոր քայլերի համար հանրությանը
Ոնց էին տարբեր պաշտոնյաներ եւ ամենաշատը վարչապետը մտնում, չգիտեմ, live, ոչ ֆորմալ մոտեցում է, միգուցե լավագույն լուծումը չի, բայց էլի լուծում է եւ live-ում բացատրում, թե իրենց այս կամ այն քայլ, այս կամ այն գործողությունը ինչով է պայմանավորված, ինչի են իրենք դա արել։ Դա շատ ուժեղ զարգանում է, եթե կհիշեք կառավարության առաջին իստերի ժամանակ մենք տեսնում էինք ռեալ քննարկում։ Եվ այս 3 տարիների ընթացքում կառավարության նիստերի քննարկումները, որպես այդպեսին, սղաճ են ապրել, ավելի շատ վերածվել է այտենց դեկորատիվ եւ PR ակցիայի, հա, երբ որ կառավարության նիստերի ժամանակ ուղղակի ռեկլամվում են հանրության աչքերում այն որոշումները, որոնք որ կայացվում են, դրանք չեն քննարկվում, ապարզ է, դրանք նախանիստին են քննարկվել կամ նախարարական կոմիտեների նիստերին են քննարկվել, բայց դրանք չեն քննարկվում հանրության աչքի առջև, հանրությունը չի տեսնում այդ քննարկումները, եւ դրանք եւ սարսափելի շատացել են դրա հետ կապված վիճակագրությունն այն մեր փաստերի ստուգման հարթակների ժամանակին հրապարակել, սարսափելի շատացել են ուղղակի չզեկուցող հարցերը, որոնք կոլեկ բոլորը միասին մի ձեռ բարձրացնելով քվեարկում են եւ անցնում է առաջ։ Եվ նույնը վերաբերվում է խորհրդարանին, խորհրդարանում էլ թափանցիկության անկում է լրագրողները։ Okay, կարող է 1-2 լրագրող կա, ովքեր իրեն շատ վատ են պահում, ովքեր կարող է մտնեն կաբինետներ առանց, չգիտեմ, դուրս թակելու, կարող է շատ ոչ կոռեկտ իրենց պահեն, բայց մի քանի լրագրողների վատ պահվածքի արդյունքում, այսինքն այդ վատ պահվածքին սխալ ռեակցիայի արդյունքում, մենք տեսնում ենք, որ ուղղակի բոլոր լրագրողների գործունեությունն է սահմանափակվում, հա, որն է այն նպատակը, թե ինչու լրագրողները չեն կարող միջանցքներում աշխատել եւ տեսնել, թե ով ու կաբինետ գնաց, ինչ խնդիր կա, միջանցքներում բռնացնեն падգամավորներին եւ հարցեր տան, հա, ասեն, այն չի դու սենց քվեարկեցիր կամ ինչի դու նիստին չեկար կամ ինչ հարց ուզեն տան, հա, այդ հարցերը միշտ չի որ պետք է հաճելի լինեն։ Իսկ ավելին ասեմ, եթե լրագրողի բոլոր հարցերը պաշտոնյային հաճելի են, ուրեմն դա, ուրեմն այդտեղ ինչ-որ բան նորմալ չէ։ Հա? Եվ ես ասում եմ, գիտեք, մի համատություն տանեմ կապված անվտանգության միջոցառումների հետ։ Սովորաբար պաշտոնատար անձանց անվտանգությունը ուժեղանում է այն դեպքում, երբ որ երկրում անվտանգային մթնոլորտը երկրի ներսում վատ վիճակում է։ Ամերիկայում մարդ կարող է ուղակի սկաներով անցնել, այդ մետաղորսիչով եւ այդ սկաներով անցնելուց մտնել կոնգրեսի մասնաշենքեր եւ զբոսնել այն միջանցքերով, որոնք որ Հայաստանում նույնիսկ փակվեցին լրագրողների համար, հա, ուղակի ցանկացած մարդ կարող է մտնել եւ այդտեղով զբոսնել, քաղաքացի չքաուտար երկրացի ով ուզում է լինի, կարող է մտնել եւ այդտեղով զբոսնել, որովհետեւ ընդհանուր անվտանգային մթնոլորտը այնպեսին է, որ կարիք չկա ապահովելու, չգիտեմ, կոնգրեսականների ինչ որ լրացուցիչ ավելի բարձր անվտանգության մակարդակ, էլի Ամերիկայում, երբ որ Ամերիկայի նախագահը Վաշինգտոնով շրջում է, փողոցներ դրա համար չեն փակվում, փողոցների խաչմերուկներում նախապես ոստիկաններ չեն կանգնում եւ փակում երթևեկությունը, ընդհանեն արջևից արկայծող փարոսիկներով եւ ձայնային ազդանշաններով մեքենա է գնում, եւ այնտեղ էլ ավանդույթ կա, որով ուզում ալինի, եթե ձայնային ազդանշանով արկայծող փարոսիկները կան, բոլորը պիտի ճանապարհ տան, բոլորը ճանապարհ են տալիս, ավտոշարասյունը գնում է, եւ մենք պետք է հասկանանք, որ իշխանությունները չկարողանալով ապահովել անվտանգային մթնոլորտ երկրում, ապահովում են անվտանգային մթնոլորտ իրենց շուրջ։ Առավելևս, որ իրոք վտանգները կան, հա, անցյալ տարի նոյեմբերին մենք տեսանք ինչ տեղի ունեցավ, հա, խորհրդարանի նախագահի նախագահին հայհայա սպանեցին, վարչապետի սպանություն էին պլանավորում, եւ այսինքն իրականում մտավախվելու տեղ ունեն, բայց այդտեղ երկու հարց կա, առաջինը պետք չի
ակնհայտ է որ դրա աղբյուրը լրագրողները չեն եւ պետք չի դա տարածել լրագրողների վրա դա ուղղակի կներեք բլեֆ է երբ որ լրագրողների վրա են փորձում դա լրագրողների սահմանափակումը փորձում են անվտանգության պայմանավորեն իրենք էլ շատ լավ հասկանում են որ դա այդպես չէ եւ երկրորդը պետք է գլոբալ ապահովել անվտանգությունը եւ ոչ թե սեփական անձան շուրջ իսկ լրագրողների մասով անվտանգությունը դա ուղղակի պատրվակ է որովհետեւ չեն կարող ասել չէ որ դե զզվել ենք լրագրողներից չենք ուզում մեզ բռնացնեն մեզ տհաճ հարցեր տան կամ գիտեք մի երկու լրագրող կա իրեն շատ վատ ապահում այդ երկուսի պահվածքի հետ չեն կարողանում ոչինչ բան անել դրա համար ընդհանուր լրատվական դաշտը այնտեղ իրենց թիմում մարդիկ կան ովքեր սրտանց համարում են որ դե քանի որ Հայաստանում ժողովրդավարությունը բա լրագրողներին չեն անում լրագրող Մարդիկ կան, ովքեր բառացի ինձ ասել են հետեւյալը, կոռեկցիոն ելնելով չեմ ասի թե ով ասել, բայց ասել է ժողովրդավարական երկրում քաղաքացիական հասարակությունը անելիք չունի։ Նույն տրամաբանությամբ ժողովրդավարական երկրում լրագրողը անելիք չունի, լրագրողի անելիքը զուտ օրինակ, չգիտեմ, լայվ ապահովելնա, հա, ինչ որ սենց տեխնիկական շատ գործա, իրենց ընկալման, իրենցից շատերի ընկալման։